Ընկեր Սաղաթելյան, դուք վստահ եք, որ ուզում եք դառնալ 9B-ի դասղեկը։ Ուղղակի նախորդ դասղեկը անգամ 2 օր չդիմացավ։ Ես չգիտեմ, թե ով է եղել ձեր նախորդ դասղեկը, բայց վստահեցնում եմ, որ ես 9-րդ B դասարանը այնպես կդաստիարակեմ, որ դասարանի կողքով անցնելուց կմտածեք, թե գրադարան եք եկել։ Ախր դուք չեք պատկերացնում դրանց անկարգության չափ ու սահմանը։ Դա դասարան չի, դա գազանանոց է։ Լսեք, հարգելիս, ես երկրորդ անգամ եմ կրկնում։ Ես այդ գազանանոցը այնպես կդաստիարակեմ, որ կվերածվի ուղղակի գրադարանի։ Լավ, այդ դեպքում այստեղ ստորագրեք, որ մեր դպրոցը պատասխանատվություն չի կրում ձեր ֆիզիկական եւ հոգեբանական վնասվածքների համար։ Դե, ոնց որ ասում են, բարի գալուստ մեր դպրոց։ Գնացեք։ Աստված ձեզ հետ։ Ուրեմն սենց։ Ես ձեր նոր դասղեկն եմ։ Ընկեր Սաղաթելյան։ Մոռանում եք այն ամեն ինչի մասին, ինչը որ արել եք մինչև այս վայրկյանը։ Ու ձեզանից յուրաքանչյուրը պարտավորվում է դասերին ներկայանալ իմ պահանջներին համապատասխան։ Ու ոչ մեկդ իրավունք չունի խոսք ասել, մինչև ես չթույլատրեմ։ Հա, բայց ընկեր Սաղաթելյան։ Ո՞վ էր։ Ես։ Անուն ազգանուն։ Գևորգյան Արմեն։ Գևորգյան Արմենը հենց նոր 3 հատ 2 ստացավ Մատյանում։ Բայց ախր... Ոչ ոք իրավունք չունի ինձ ընդհատելու։ Վաղվանից յուրաքանչյուրդ կտիրապետեք բոլոր առարկաներին գերազանց։ Ու ուղիղ մեկ շաբաթից կխոսեն, որ 9-րդ B դասարանը դարձել է դպրոցի ամենաօրինակելի դասարանը։ Կարող եմ մի բան ասել։ Ձայնդ։ Անուն ազգանուն։ Սարաջան Արտյոմ։ Սարաջան Արտյոմը ուսուցչուհուն ընդհատելու համար հեռացված է դպրոցից։ Դուրս արի դասարանից։ Կա՞ մարդ, որ ուզում է արժանանա Արտյոմի ճակատագրին։ Դե որ չէ, ուրեմն գրքերը բացեք ու լսեք, թե ես ձեզ ինչ կասեմ։ Չհասկացա, ընկեր Սաղաթելյան, ի՞նչ է այստեղ կատարվում, ինչի՞ է այս երիտասարդը դրսում։ Ինչ կա չհասկանալու։ Ոնց որ ասել էի, դաստիարակում եմ 9-րդ B դասարանը։ Ախր այ ընկեր Սաղաթելյան, 9B-ն կողքի դասարանն է, սա 9A-ն է, մեր դպրոցի ամենակարգապահ դասարանը։ Բա որ ասում էի։ Ճիշտն ասած, ինձ համար միևնույնն է։ Ցույց տվեք ինձ 9-րդ B դասարանը։ Եկեք, սիշ բանա, նստի այդտեղ։ Սա էլ 9B դասարան, ընկեր Սաղաթելյան։ Համեցեք։ Շնորհակալություն։ Սա էլ 9B դասարան, ընկեր Սաղաթելյան։